Մենք երևի արդեն սովոր ենք լսել այնպիսի պատմություններ, որ շատ հարուստ մարդիկ օգնում են այն մարդկանց, ովքեր դրա կարիք ունեն, եւ այդպիսի պատմություններ մեր ալիքում շատ կան։ Եվ այսպես թե այնպես այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ բարեգործությունը միայն հարուստների համար է, իսկ այ հասարակ մարդիկ նման բան իրենց ուղակի չեն կարող թույլ տալ։ Բայց ինչպես ցույց կտա այսօրվա մեր պատմությունը, իրական հերոսները իրենց գործը լուր են անում ու ծափահարությունների չեն սպասում։ Ինչքան էլ որ նրանք չցանկանան լռել այդ մասին, ուշ թե շուտ նրանց պատմությունները հայտնի են դառնում։ Եվ այսպես անցնենք պատմությանը։ 52 տարեկան Ջեյմս Անդերսոնը Լիվերպուլից է։ Առաջներում նա աշխատում էր որպես աղպատար մեքենայի վարորդ, հետո նա մասնագիտությունը փոխեց ու դարձավ ջրմուղագործ։ Տղամարդը իր նոր գործը հաճույքով էր կատարում։ Բացի աշխատանքից նա 5 երեխայի հայր էր։ Երեխաներից ոչ ոք որ պակաս չէր զգում, Ջեյմսը շատ լավ կատարում էր իր հայրական պարտականությունները։ Մի օր տղամարդու հեռախոսին զանգ եկավ, հեռախոսի մյուս կողմում երիտասարդ մի աղջիկ էր, որը խնդրում էր, որպեսզի նա օգներ իր տատիկին։ Շուտով ձմեռ էր, տատիկի տանը սանտեխնիկայի հետ կապված շատ խնդիրներ կային։ 91 տարեկան տատիկի մոտ, որը առողջական խնդիրներ ուներ, եկավ մեր հերոսը։ Տեսնելով, որ տատիկի տունը շատ վատ վիճակում է ու հասկանալով, որ տատիկը առանց տաք ջուր ձմռանը կմրսի, նա միանգամից անցավ գործի։ 4 օր օր ու գիշեր տղամարդը աշխատում էր տատիկի տանը, բայց դա ամենաքիչն էր, ինչը արեց Ջեյմսը։ Բացի դրանից, Ջեյմսը շատ հաճախ իր մեքենայով գնում էր ու հետ վերադառնում արդեն նոր խողովակներով։ Տարված աշխատանքը ուղղակի ահռելի էր, տան ամբողջ խողովակներն ու սանտեխնիկան հիմնովին փոխվել էին։ Տատիկը ամբողջ այդ ժամանակ նյարդայնանում էր, հասկանալով, որ ամբողջ այդ տարված աշխատանքը շատ թանկ կնստի։ Քրիստիան Ռոյլենսը 91 տարեկան տատիկի թոռնուհին միշտ կապի մեջ էր Ջեյմսի հետ։ Աղջիկը հաճախ հարցնում էր աշխատանքից ու հետաքրքրվում, թե այդ աշխատանքը ինչքան կարժեն է, բայց մեր հերոսը միշտ պատասխանում էր՝ «Դուք կարող եք չանհանգստանալ, այս աշխատանքը ձեր վրա ավելի էժան կնստի, քան դուք պատկերացնում եք»։ Այդպիսի պատասխանը երկու կանանց ավելի էր նյարդայնացնում։ Ցավոք սրտի, հաճախ այնպես է ստացվում, որ վերջում այնպիսի արժեք են հայտնում, որ ուղղակի շոկի է ենթարկում մարդկանց։ Իսկ երբ բանը երկու կանանցը վերաբերվում, այդպիսի պատմությունները ավելի հաճախ են պատահում։ Գնալով քիչ առաջ, կասենք, որ հենց այդպես էլ ընկերներ ստացվեց։ Երբ ամբողջ աշխատանքը ավարտվել էր, Ջեյմսը տատիկին ցույց տվեց աշխատանքի արժեքը ու սկսեց հավաքել իր իրերը։ Տատիկը վերցրեց թուղթը և մտածում էր, որ այնտեղ մի թիվ կտեսնի, որը ամենաքիչը 3 զրոներով կավարտվի։ Եվ արդեն մի քանի րոպե անց տատիկը, տեսնելով այդ թիվը, նրա աչքերից արցունք թափվեց, ինչից հետո նա արագ զանգեց իր թոռնուհուն Քրիստիանին։ Այնպես ստացվեց, որ ամբողջ գնումները ու Ջեյմսի կատարած ահռելի աշխատանքի համար անդորագիրը այսպիսի տեսք ուներ։ Այնտեղ գրված էր, որ 91 տարեկան տատիկից ոչ մի գումար չվերցնել։ Ես պատրաստ եմ ամեն օր օրը 24 ժամ օգնելու համար տատիկին։ Ինչից հետո նա նայեց տատիկի աչքերի մեջ ու ասաց. «Հիմա դուք կարող եք զանգահարել ձեր թոռնուհուն ու ասել, որ նա կարող է չանհանգստանալ»։ Հետո նա հաջողություն մաղթեց տատիկին, նստեց իր մեքենան ու գնաց։ Քրիստինը, երբ եկավ տատիկի տունը, մեր հերոսը արդեն այնտեղ չէր։ Նա զանգեց Ջեյմսին ու հարցրեց, արդյոք ամեն ինչ լավ է ու սա ինչ անդորագիր է։ Նա տղամարդուց լսեց պատասխան, որ նա ուրախ էր օգնելու համար իրենց, իսկ իրենց վճարը տատիկի ժպիտն է ու կոմֆորտը տատիկի համար։ Եվ երևի այս պատմության մասին ոչ ոք չէր լսի, եթե Քրիստինը չէր հրապարակել այս պատմությունը։ Ինչպես կարելի էր սպասել, այդ հրապարակումը շատ արագ տարածվեց ամբողջ համացանցով մեկ։ Թղթի վրա թանկարժեք աշխատանքներ էին, որը ամեն մեկը չի կարող իրեն թույլ տալ, բայց արժեքը հավասար էր զրոյի։ Երբ այդ պատմությունը տարածվեց, այդ ժամանակ Ջեյմսի մասին շատ բան հայտնի դարձավ։ Արդեն ուշ պարզվեց, որ նա այդպես արդեն 500 ընտանիքի օգնել է։ Օգնելով մյուսներին, նա ինքն էր պարտքերի մեջ հայտնվել։ Երբ լրագրողները 5 երեխաների հորը գտան, նա այդպիսի ուշադրությունից շատ էր զարմացել։ Նա ասում էր, որ ես ոչ մի հերոսական բան չեմ արել։ Նա ասում է, որ ես ուրախ եմ, որ կարողանում եմ օգնել ուրիշներին ու դրանով ես երջանիկ եմ դառնում։ Երբ լրագրողները ասացին, թե ինչու ես դու այդպես անում, նա պատասխանեց. Ջեյմսը ասում է, 2015 թվականին ես տեսա, թե իմ գործընկերը ինչ անհարգանքով է վերաբերվում տարեց մարդկանց։ Մեր հերոսի վրա դա շատ ազդեց։ Այդ գործընկերը ասում էր, որ թոշակառուները գործից բան չեն հասկանում ու նրանցից կարելի է լավ գումար աշխատել։ Այդ ժամանակ Ջեյմսը որոշեց, որ երբեք նման բան թույլ չի տա։ Այն բանից հետո, ինչ 0 գումար արժողությամբ անդորագիրը տարածվեց համացանցում, Ջեյմսը հայտնի դարձավ։ Շատ մարդիկ նրան շնորհակալություն էին հայտնում իր մարդ լինելու համար։ Բայց ընկերներ, եթե կարծում եք, որ այսքանով պատմությունը ավարտվեց, դա այդքան էլ այդպես չէ։
Ամենը սկսվեց նրանից, որ Ջեյմսին տեղի սանտեխնիկայի խանութում ապրանքները ինքնարժեքով էին տալիս։ Բացի դրանից, համացանցում գումարահավաք սկսվեց։ Արդեն մի քանի օր անց $60,000 ավել գումար էր հավաքվել։ Մոտ 2000 մարդ այդ գումարահավաքին գումար էր տվել։ Այդ մարդիկ ուղղակի ցանկանում էին օգնել մեր հերոսին, որը պարտքերի տակ մտնելով օգնում էր մյուսներին։ Բայց պատկերացնում եք, այդ հավաքված գումարը Ջեյմսը իրեն չպահեց, նա տվեց այն մարդկանց այդ գումարի մեծ մասը, որոնք դրա կարիք ունեին։ Մեր հերոս ասում է, որ եթե յուրաքանչյուրս մեկը մյուսի հանդեպ լինենք մի փոքր բարի, մեր աշխարհը միանշանակ ավելի կգեղեցկանա։ Նա ասում է, որ բարի մարդկային վերաբերմունքը չի կարելի գնել ու չի կարելի վաճառել։ Ահա այսպիսի պատմություն, ընկերներ, ինչ եք կարծում այս բարի մարդու վերաբերյալ, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, բաժանորդագրվեք ալիքին, գնահատեք տեսանյութը, իսկ մենք պատրաստել ենք այսքանը, մնաք բարով, մինչ հանդիպում։